Բանացյան բարև ձեզ, շնորհավորում ենք պատգամավոր ընտրվելու կապակցությամբ, քանի որ ես եթերում առիթ չեմ ունեցել այդ մասին խոսել։ Մենք տեսանք, որ 8-րդ գումարման ազգային ժողովի մեկնարկը չափազանց ծանր էր, թվում էր, թե ազգային ժողովի դահլիճում նստած են ուժեր, քաղաքական այրեր, որոնք երբեք չեն կարող նույն լեզվով խոսել, երբեք չեն կարող համատեղ ինչ որ մի հարց մշակել։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Բարև ձեզ։ Իրոք 8-րդ գումարման ազգային ժողովը ունի իր առանձնահատկությունները եւ յուրահատկությունները։ Մենք գիտենք, թե ինչ պայմաններում եղան ընտրությունները, թե ինչպես ձևավորվեց այս ազգային ժողովը եւ ինչ ուժեր մտան ազգային ժողով։ Մտան ուժեր, որոնք որևէ կերպ չեն կարող համակերպվել այն ամենի հետ, ինչ բերեց այս իշխանությունը մեր երկրի գլխին, մեր ժողովրդի գլխին, այն ռիսկերը, այն անվտանգային ռիսկերը, այն կորուստները, այն հեղինակազրկումը միջազգային ատյաններում, միջազգային ասպարեզում, որը ունեցավ Հայաստանը այս իշխանությունների ապաշնոր եւ ապիկար կառավարման արդյունքում, չի կարող մոռացվել։ Ուստի եւ ազգային ժողովի դահլիճում այդ մտնոլորտը պետք է երևի թե այսպես է լիներ։ Մենք շատ քննադատություններ ենք ստանում մեր ընտրողների կողմից, մեր ժողովրդի կողմից, որ մենք ավելի մեղմ ենք, քան իրենք սպասում են, բայց այնուամենայնիվ ունենք իրավիճակ, ունենք ձևավորված ազգային ժողով եւ մենք պարտավոր ենք ամեն դեպքում, ինչքան էլ համաձայն չլինենք գործող իշխանությունների վարած քաղաքականության հետ, ստեղծենք միջավայր, որտեղ կարող ենք աշխատել, որտեղ կարող ենք փոխանակել մեր մտքերը, ունենալ ելույթներ, սուր ելույթներ, բանավեճեր, հարցեր, պատասխաններ, մի խոսքով ազգային ժողովի աշխատանք։ Պարոն Անեսյան, երբեմն այնպիսի տպավորություն է ստեղծում, որ մեծամասնությունը ոչ թե քաղաքացիական պայմանագիրն է, այլ Հայաստան դաշինքն է եւ ընդդիմությունն է։ Այդպիսի տպավորություն է ստեղծում, թե ակտիվության առումով եւ թե ընդհանրապես տոնի, խոսքի առումով։ Այդ դուք չեք կարծում, որ ի վերջո պետք է հաշվի նստել այն փաստի հետ, որ ավելի քան 600,000 հայաստանցի քվեարկել է, ուրեմն ընտրությունների մասնակցած հայաստանցիներ քվեարկել են Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի օգտին։ Այդ փաստը պետք է հաշվի առնվի, թե նույնը, ասենք, վերաբերմունքը, ես սա ոչ թե իմ կարծիքն եմ ասում, այլ իրենց կարծիքն է փոխանցում, որի վերջո նրանք մեծամասնությունը եւ գրեթե քանի 3 անգամ երևի ավելի շատ ձայն են ստացել, քան ենթադրենք ամենամոտ, ամենաշատ ձայներ հավաքած ընդդիմությունը։ Ի վերջո, այդ դուք երբ որ խոսում եք քաղաքացիական պայմանագրի եւ իշխող կուսակցության հետ, երևի պետք է հաշվի նստել այն փաստի հետ, որ նրանց այդ խորհրդարանը են բերել ժողովրդի մեծամասնությունը։ Պատիվ ունեմ խմբակցությունը, ինչպես նաև Հայաստան խմբակցությունը, այո, շատ ակտիվ են, ունենում են շատ սուր ելույթներ, ունենում են շատ գրագետ ձևավորված ելույթներ եւ այո, դուք շատ ճիշտ եք նկատել, որ այնպիսի տպավորություն է ստեղծում, որ խորհրդարանում մենք ներկայացված ենք, ընդդիմությունը ներկայացված է ավելի շատ, քան իրականում կա։ Ինչ վերաբերում է ձևավորված ազգային ժողովին եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ստացված ձայներին, այո, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է շուրջ 660,000-670,000 ձայն եւ այդ ձայները, անկախ նրանից, մենք համաձայն ենք ընտրությունների անցկացման բովանդակության հետ, թե ինչպես նրանք այդ ձայները ստացան, ունենք ֆիքսված մի իրավիճակ, երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 53% ձայներով մտել է խորհրդարան եւ մեր ժողովուրդն է ձևավորել այն իշխանությունը, որը մենք այսօր ունենք եւ մենք չենք կարող հաշվի չնստել ժողովրդի ձևավորված տված քվեի հետ։ Բայց մենք ասել ենք եւ շարունակում ենք պնդել, որ այս ընտրությունները
չլուծեցին այն հիմնական հարցերը, որոնք ծառացած են մեր երկրի եւ մեր ժողովրդի առջեւ։ Ամենակարևոր հարցը անվտանգությունն է։ Հիմա ես խոսում եմ էլի անվտանգության մասին եւ գիտեմ, որ շատ-շատ մեզ դիտողներ եւ մեր քաղաքացիներ մտածում են, որ դա ուղղակի խոսքեր են, դա ուղղակի մենք փորձում ենք վախեցնել ժողովրդին, որ անվտանգությունը մեր երկրում խարխլված է, մեր անվտանգային համակարգը գրեթե գոյություն չունի։ Բայց ուզում եմ հիշեցնել բոլորին, մենք ունենք մի իրավիճակ, երբ ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում արդեն շուրջ 3 ամիս։ Մենք ունենք իրավիճակ, երբ Ադրբեջանի քաղաքական, ռազմաքաղաքական ղեկավարությունը ամենօրյա ռեժիմով հայտարարում է, որ տարածքները վերցնելու Հայաստանի Հանրապետությունից, որ բացելու է այսպես կոչված միջանցքը, եւ նրանց խոսքը եւ նրանց գործողությունները մեզ հիմք են տալիս կարծելու, փաստելու, որ այնուամենայնիվ ադրբեջանցիք հենց այնպես դրա մասին չեն խոսում։ Անվտանգությունը մի միջավայր է, մի գործոն է, որը դու չես զգում, սովորական մարդը չի զգում։ Անվտանգությունը կամ լինում է, կամ չի լինում։ Մարդիկ, որոնք կարող են հաշվել մի քանի քայլ առաջ, մարդիկ, որոնք կարող են տեսնել մի քանի քայլ առաջ, որոնք պրոֆեսիոնալներ են, օրինակ, անվտանգության գործում, նրանք կհասկանան, որ իրականում մենք ունենք լուրջ խնդիր անվտանգության հետ։ Իսկ եթե չկա անվտանգություն, չի կարող երկրում լինել որևէ այլ բան, չի կարող լինել տնտեսական աճ, չեն կարող իրականացվել սոցիալական ծրագրեր, չեն կարող իրականացվել առողջապահական ծրագրեր։ Պետք է լուծվի անվտանգության խնդիրները, նոր մենք կարողանանք խոսել մնացածի մասին։ Այս ընտրությունները չլուծեցին մեր անվտանգային հիմնական խնդիրները, ընդհակառակը, ես կասեի, խորացրեցին։ Կա նաև մի քննադատություն, ասում են, ընդդիմությունը միայն քննադատում է իշխանություններին եւ որևէ կերպ չի օգնում լուծել մեր երկրի առջեւ կանգնած այս անվտանգային ռիսկերը։ Բայց հարգելի հայրենակիցներ, հարգելի ժողովուրդ, ուզում եմ ասեմ բոլորիդ, որ երկրի անվտանգության պատասխանատուն իշխանությունն է։ Եթե իշխանությունը գիտակցում է, որ ինքը չի կարողանալու ապահովել մեր երկրի անվտանգությունը, պետք է ազնիվ դա խոստովանի եւ հեռանա իշխանությունից։ Այնինչ մեր իշխանությունները օգտագործելով տարբեր մեթոդներ, մանիպուլյացիաներից մինչև բիրտ ուժի կիրառում, ճնշում քաղաքական օպոնենտների, վերարտադրվեց եւ կռվեց իր իշխանությունը պահելու համար։ Դրա համար մենք փաստում ենք, որ այս ընտրությունները այնուամենայնիվ չլուծեցին այն խնդիրները, որոնք ծառացած են մեր երկրի եւ ժողովրդի առջեւ։ Անվտանգությունը երկու ճանապարհով կարելի է ապահովել։ Մեկ, եթե դու ունես ուժեղ բանակ պատերազմելով, եւ կա նաեւ մյուս տարբերակը, խաղաղություն հաստատելով հարևանների հետ, հարևան երկրների հետ, բանակցությունների, դիվանագիտության, ակտիվ դիվանագիտության շնորհիվ եւ ընդհանրապես ապացուցելով հարևաններին, որ պատերազմելու որևէ մտադրություն չունես։ Հիմա մենք այնպիսի վիճակում ենք հայտնվել, երբ բանակը պարտված է, շատ դժվարին վիճակում է, եւ դա տարիներ կպահանջի, մինչեւ վերականգնվի վաղեմի այն ուժը, կարողությունը բանակի, որ երբեմն ունեցել ենք։ Հիմա ինչ պետք է անել այս դեպքում, ինչպես պետք է ապահովել այդ անվտանգությունը։ Ի դեպ, դուք ինքներդ եղել եք այդ անվտանգության համակարգի բուրգի ամենավերևում կանգնած մարդկանցից մեկը, եւ դուք էլ ինչ որ իմաստով կրում եք այդ զախողումների ձեր բաժին, այդպես չէ, պարոն Վանեցյան։ Պարոն Թավրեցյան, դուք ձեր հարցի մեջ ձևակերպում ասեցիք, պետք է համոզել մեր հարևաններին, որ մենք պատերազմելու նպատակ չունենք։ Ես չեմ ասում կոնկրետ համոզել։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը Հայաստանի զինված ուժերն են։ Ցավոք սրտի կարող ենք փաստել, հատկապես հաշվի առնելով վերջին 44 օրյա պատերազմը, որ Հայաստանի երևի թե միակ
Հայաստանի անվտանգության միակ երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են։ Այո, մեր զինված ուժերը վերջին պատերազմից հետո գտնվում են մեղ ձևակերպված ոչ նորմալ, ոչ բարվոք վիճակում։ Բայց ինչ ունենք։ Ունենք ավարտված պատերազմ շուրջ արդեն 8-9 ամիս, և մենք տեսանք, որ որևէ քայլ չի ձեռնարկվել մեր զինված ուժերի մարտունակությունը վերականգնելու ուղղությամբ։ Մենք ունենք չպաշտպանված սահմանագից, չունենք չկահավորված սահմանագից, մամուլում տարածվեցին բազմաթիվ լուսանկարներ և տեսանյութեր, թե ինչ պայմաններում են մեր զինվորները իրենց ծառայությունը անցկացնում նոր այսպես կոչված առաջնագծում, որը ձևավորվեց վերջին պատերազմից և այդ խայտառակ կապիտուլացիոն բնույթի փաստաթղթի ստորագրումից հետո, և որևէ քայլ մեր իշխանությունները չեն արել, չեն անում ցավոք սրտի, որ այդ առաջնագիծը վերականգնվի, մեր բանակի մարտունակությունը վերականգնվի։ Ես ուզում եմ, որպեսզի բոլորը հասկանան, եթե մենք չունենանք բանակ, հարևանները միշտ փորձելու են մեզնից ինչ-որ մի բան խլել։ Մենք ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, այնպիսի բարքերով տարածաշրջանում, որ եթե քեզ մեկ անգամ ապտակում են և այդ ապտակին դու որևէ պատասխան չես տալիս արժանապատիվ, քեզ ապտակելու են նորից և նորից։ Մենք պետք է ունենանք հզոր բանակ, մարտունակ բանակ, բանակ, որը պատրաստ է կատարել իր առջև դրված խնդիրը, այլ ոչ թե մենք մուրանք խաղաղություն, մենք խաղաղություն մուրալու իրավունք չունենք, մենք պետք է հաստատենք արժանապատիվ խաղաղություն, մենք պետք է ունենանք խաղաղություն, որը չունենա այլընտրանք, մենք պետք է ունենանք այնպիսի խաղաղություն, որ մեր հարևանները հասկանան, որ այդ խաղաղությունը խախտելու դեպքում նրանք շատ ծանր հարված են ստանալու, և դրա համար կա մեկ ճանապարհ, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակության աստիճանի բարձրացում ամենօրյա աշխատանքով։ Հիմա խոսում են բանակի ռեֆորմների մասին, անընդհատ խոսում են, որ բանակը պետք է վերափոխել, բանակում պետք են ռեֆորմներ իրականացնել, բայց հստակ ծրագրերի մասին չեն խոսում, ժամանակը անցնում է։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ ռուս խաղաղապահները համաձայն պայմանագրի 5 տարով տեղակայվել են Արցախի Հանրապետությունում, և այդ ռուս խաղաղապահների մանդատի ժամկետից արդեն անցել է 9 ամիս, այսինքն մենք ունենք գրեթե 4 տարուց մի փոքր ավել ժամանակ, որպեսզի կարողանանք վերականգնենք մեր բանակը, բայց ելի եմ կրկնում, խոսքերով, ռեֆորմներ խոսքտալով և որևէ գործ չանելով մենք չենք ունենալու այն զինված ուժերը, չենք ունենալու այն մարտունակ բանակը, որը ի վիճակի է լինելու ապավել Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև Արցախի Հանրապետության անվտանգությունը։ Պարոն Վանեցյան, հիմա նաև մոռացաք այն հատվածը իմ հարցի, որ ձեզ էր վերաբերում, դուք էլ, որ ասում եք, մեր անվտանգությունը չկա, դուք ասում եմ, դուք էլ ժամանակին անվտանգության բուրգի գագաթին էիք, այսպես կոչված ամենաբարձրաստիճան պաշտոնյան էիք, դուք չեք կիսում արդյոք այն նույն ձախողումների պատասխանատվություն, որի մասին խոսում է ընդդիմությունը անընդհատ։ Ես երբեք պատասխանատվությունից չեմ խուսափում, բայց կարող ենք փաստել մեկ բան. Իմ ազգային անվտանգության ծառայության տնօրեն աշխատած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգային համակարգը գործել է շատ լավ, մենք չենք ունեցել որևէ հարցակում, չենք ունեցել որևէ խնդիր և չենք ունեցել որևէ անվտանգային սպառնալիք, որին չենք կարողացել համարժեք պատասխան տալ։ Ուզում եմ հիշեցնել նաև այսօրվա գործող իշխանությունների բոցաշունչ ելույթները, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի
Հանրապետության զինված ուժերը ամենամարտունակն են տարածաշրջանում, որ Հայաստանի եւ Արցախի օդը պաշտպանված է 100%, որ փակել ենք 80-ական թվերի զենքերի էջը, որ մեր զինվորը արդեն մարտունակ է, մեր զինվորը արդեն ապահոված է ամեն ինչով եւ պատրաստ է կատարել առջև դրված խնդիրը։ Չեմ ուզում նաեւ շրջանցել Տաուշյան հայտնի դեպքերը, երբ ադրբեջանական զինուժը փորձեց լարվածություն ստեղծել սահմանին եւ մեր զինված ուժերը շատ հստակ իրենց գործողություններով հետ շպրտեցին թշնամուն։ Եվ հիշեք, թե այս իշխանությունները ինչ PR միջոցառում սարքեցին այդ սահմանային միջադեպից, քանի մարդ պարգևատրվեց, անգամ ազգային հերոս ունեցանք այդ ընթացքում։ Ես կարող եմ ասել մի բան, որ իմ աշխատած ժամանակահատվածում մեր Հանրապետության անվտանգային համակարգը կարողացել է կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Օրինակ, հրաժարական տալը եւ հեռանալը, չէի կարծում, որ դա կարող է վնասել Հայաստանի անվտանգությանը։ Ինչու գնացիք, օրինակ, մնայիք եւ պայքարեիք անվտանգության համար, ասեիք, որ սխալ եք անում, պնդեիք ձեր տեսակետի վրա եւ հասնեիք այն բանի, որ իրենք անեին, այնինչ դուք եք ուրեմն իրենց խորհուրդ տալիս։ Հավատացեք, որ շատ երկար եմ պայքարել դրա համար։ Հավատացեք, որ բազմաթիվ զրույցներ եմ ունեցել թե Նիկոլ Փաշինյանի, թե անվտանգության խորհրդի մյուս անդամների հետ, բայց ցավոք սրտի այդ խորհուրդները, այդ խոսակցությունները այդ չեր ազդում քաղաքական ղեկավարության վրա, եւ ես չէի կարող մնալ մի թիմում, որը երկիրը վերելու էր այն վիճակին, որը մենք ունենք այսօր, եւ որևէ մեկը թող չասի, որ չենք զգուշացրել այս արհավիրքի մասին։ Ես իմ տրված գրեթե մի քանի հրապարակային հարցազրույցներում, վերջինը եղել է 2020 թվականի հունվար ամսին, գրեթե ճշգրիտ նկարագրել եմ, թե ինչ է սպասվում առաջիկայում Հայաստանի եւ Արցախին։ Եվ հնարավոր չէր ուղղակի պայքարել ազգային անվտանգության ծառայության տնօրենը, այն պաշտոնյան չէ, որը կարող է պայքարել քաղաքական իշխանության դեմ։ Հիմա պարոն Վանեցյան, դառնանք ձեր խմբակցությանը, հանրապետական պատգամավորները, որոնք ձեր դաշինքի անդամներ են եւ ընտրվելուց հետո դարձան ձեր խմբակցության անդամ, ում են ենթարկվում նրանք, հանրապետական կուսակցության ղեկավարին, թե Արթուր Վանեցյանին, կոնկրետ Սերժ Սարգսյանին, թե Արթուր Վանեցյանին։ Խմբակցության պատգամավորները գտնվում են, դուք ասեցիք, խմբակցության մեջ։ Խմբակցության ղեկավարը Արթուր Վանեցյանն է, ես եմ խմբակցության ղեկավարը եւ մենք գործում ենք միմյանց հետ շատ լավ, համաձայնեցված եւ խմբակցությունը աշխատում է ազգային ժողովում, իսկ ինչ վերաբերվում է հանրապետական կուսակցության այն պատգամավորներին, որոնք այսօր պատիվ ունեն խմբակցության անդամներ են, միանշանակ կուսակցական աշխատանքում իրենք հաշվետու եւ ենթակա են Սերժ Սարգսյանին, բայց եթե խոսքը վերաբերվում է խմբակցության աշխատանքներին, խմբակցության ղեկավարը ես եմ եւ խմբակցության աշխատանքները կազմակերպում եմ ես։ Օրինակ ելույթ է ունենում, ենթադրենք, Հայկ Մամիջանյանը խոսում է այնտեղ ամբիոնից ինչ-որ բան է ասում, որի հետ դուք համաձայն չեք, որևէ այդ կուսակցական կամ խմբակցության կարգապահություն նման բան գոյություն ունի, նախապես քննարկում եք հարցերը միմյանց հետ մինչև հրապարակելը ձեր տեսակետը։ Պատգամավորը մարդ է, պատգամավորը ժողովրդի կողմից կվստացած մարդ է, ով ներկայացնում է ժողովրդին խորհրդարանում, այսինքն ժողովրդի իշխանության ուղիղ կրողը պատգամավորն է, եւ պատգամավորը կաշկանդված չէ իր
մանդատով եւ պատգամավորը իրավունք ունի ասել իր անձնական կարծիքը եւ մեր պատգամավորները այդ առումով ամբողջությամբ ազատ են եւ մեր պատգամավորները արտահայտում են իրենց մտքերը խոսքը վերաբերվում է խմբակցության դիրքորոշմանը եթե խմբակցությունը ունի դիրքորոշում իհարկե ոչ խմբակցության պատգամավորները ենթարկվում են խմբակցության որոշմանը բայց եթե եթե խոսքը վերաբերվում է իրենց ելույթներին պատգամավորները մեծ մարդիկ են հասուն մարդիկ են քաղաքական գործիչներ են եւ նրանք ունենում են ելույթներ ելույթների վրա աշխատում են իրենք իրենց ելույթները պատրաստում են իրենք եւ ունենում են իրենց ելույթները Պարոն Վանեցյան, իսկ երբ է խոսելու Տարոն Մարգարյանը, նախկին քաղաքապետը, խոսելու է, թե ինչպես է կարծում այդ հարցը, կարծում ավելի տեսնենք, որ Հայկ Մամիջյանը ավելի ակտիվ ելույթներ ունենում, դա դուք եք իբրև խմբակցության ղեկավար ելույթներ ունենում, բայց մենք տեսնում ենք առայժմ նա լռում է, այդպես շարունակելու է, թե ելույթներ կլինեն։ Կարծում այդ հարցը ավելի լավ կլինի ուղեկ Տարոն Մարգարյանին, բայց ես համոզված եմ, որ ըստ անհրաժեշտության Տարոն Մարգարյանը նաև կունենա ելույթներ, կասի իր խոսքը, թե մենք նոր ենք, եկեք հիշենք, որ մենք 5 օր ենք դեռևս խորհրդարանը, այո, բայց այդ 5 օրում դուք հասցրել եք այնքան բան խոսել, որ նախորդ խորհրդարանը, այսինքն ես չեմ ասում նախորդը, բայց 7-րդ օրինակ հավատացեք խոսքի պակաս չի լինելու, պատիվ ունեմ խմբակցությունը լինելու է շատ ակտիվ եւ մեր ելույթներով, մեր սուր ելույթներով մենք մեր հանրությանը ցույց ենք տալու մեր տեսակետները, մեր դիրքորոշումը պայքարելու ենք մեր ժողովրդի եւ մեր երկրի շահերի համար։ Իսկ դուք հանդիպումներ ունենում եք օրինակ Սերժ Սարգսյանի հետ, որքան մեծ է նրա ազդեցությունը ձեր խմբակցության եւ անձամբ ձեզ վրա։ Ըստ անհրաժեշտության հանդիպումներ լինում են, որ ասեմ, ինչ որ շատ հաճախ կամ ոչ շատ հաճախ, չէ, երբ պետք է լինում հանդիպում ենք, հանդիպումները մշտական բնույթ են կրում։ Իսկ կարող ենք ասել, որ նա նույնպես ի վերջո այդ խմբակցությունում վճռորոշ դեր ունի Սերժ Սարգսյանը, նման բան կարող ենք պնդել։ Սերժ Սարգսյանը հանրապետական կուսակցության նախագահն է։ Ուզում եմ հիշեցնել, որ պատիվ ունեմ դաշինքը բաղկացած է երկու կուսակցություններից՝ հայրենիք կուսակցությունից եւ հանրապետական կուսակցությունից։ Ուստի քաղաքական որոշումներ կայացնելիս Սերժ Սարգսյանը որպես հանրապետական կուսակցության նախագահ իր խոսքն է ասում եւ լինում են քննարկումներ, որի արդյունքում ընդունվում է որոշում։ Պարոն Վանեցյան, դուք էլ հաճախ կոշտ քննադատում եք իշխանություններին, քննադատում եք Նիկոլ Փաշինյանին եւ թերևս ամենակոշտը ձեր հայտարարությունը եւ դուք հրաժարական ներկայացրեցիք ԱԱՀ ղեկավարի պաշտոնից։ Բայց դուք տարբերվում եք մյուս քաղաքական գործիչներից, որոնք ուղղակի հայհոյում են իշխող կուսակցության անդամներին, երկրի վարչապետին, պարզապես հայհոյանք են հաճախ հնչեցնում։ Դուք կարող եք խոսել քննադատության առարկայականության եւ որակի մասին։ Մեր կապարանոց հայհոյանքները բնորոշ չեն քաղաքակիրթ երկրների քաղաքական մշակույթին։ Դուք ինչ կասեք։ Ես կարող եմ ասել, որ գրեթե ամբողջությամբ կիսում եմ ձեր կարծիքը, բայց մի տարբերությամբ։ Մենք չենք գտնվում նորմալ քաղաքական միջավայրում, նորմալ քաղաքական process-ում։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ որևէ բան նորմալ չէ։ Ես չսկսեմ հիմա պատմել այն ամենի մասին, ինչ կա, բայց ես այո կարծում եմ, որ հայհոյանքը, վիրավորանքը, անձնական բնույթի վիրավորանքը պետք է դուրս մղվի մեր բառապաշարից, դուրս մղվի քաղաքական խոսքից եւ քաղաքական խոսքի մակարդակը պետք է բարձրացվի, բայց նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այդ բառապաշարը քաղաքականություն առաջինը բերել է Նիկոլ Փաշինյանը իր սպառնալիքներով, իր խոսքով, իր որակումներով եւ այլն եւ այլն եւ այլն։ Իշխանությունը ինքը պետք է փոխի իր բառապաշարը եւ պահանջի
ընդդիմադիրներից նույնը։ Եթե իշխանությունը շարունակի հայհոյել, շարունակի սպառնալ, շարունակի վախեցնել մարդկանց, որևէ լավ տեղ դա չի բերելու մեզ։ Պարոն, ի՞նչ է կատարվում Ոսկե պարոն։ Մարդիկ այնտեղ անհանգստացած են, որ ասենք ռուս սահմանապահների տեղակայումը այլ նպատակ կարող է ունենալ։ Մասնավորապես Հայաստանի վերահսկողության տակ գտնվող այսպես կոչված նախկին անկլավները կարող են անցնել Ադրբեջանի վերահսկողության տակ։ Դուք ինչ գիտեք այդ մասին։ Ի դեպ, եթե գիտենք իհարկե, որ Ոսկե պարի հետ շատ սարսափելի հիշողություններ կան, օրինակ խորհրդային տարիներից, այ հիմա ես մեջ բերեմ Վիկիպեդիայից մեկ պարբերություն, 91 թվականի մայիսի 5-ի լույս 6-ի գիշերը ադրբեջանական ԽՍՀՄ տարածքում տեղակայված խորհրդային զորքերի 4-րդ բանակի և ստորաբաժանումները և ադրբեջանական ՕՄՈՆ-ը ուղղաթիռների տանկերի և ծանր հետանու օգտագործմամբ փակում են հայկական ԽՍՀՄ նոյեմբերյանի շրջանի Ոսկե պարկ գյուղի մուտքերն ու մտնում գյուղ։ Գյուղը մտած խորհրդային բանակի ու ադրբեջանական ՕՄՈՆ-ի ստորաբաժանումները պայթեցնում են մեկ ավտոմեքենա, սպանելով երկու և ծանր վիրավորելով 7 խաղաբնակիչ։ Հետո տեսնում ենք, որ իմանալով այս դեպքերի մասին, այնտեղ են շտապում ոստիկաններ, միլիցիոներներ, այն ժամանակ 20 միլիցիոներ և 3 քաղաքացիական ուղեկիցներ, բնակիչների պաշտպանության համար փորձել են անտարի միջով գյուղ մտնել, նրանցից 11-ը դաժանաբար սպանվել են, իսկ մյուսները գերեվարվել, տեղափոխվել ադրբեջանական ԽՍՀՄ գտնվող Կիրովաբադ քաղաքի բանդ, որտեղ մահացել են ևս 3 հոգի։ Այսպիսի ծանր հիշողություններ ունենք մենք կապված Ոսկե պարի հետ, և հիմա մարդիկ այնտեղ մենք զրուցել ենք Ոսկե պարցիների հետ, նրանք շատ այդպես մտահոգված են, որ կարող է պատկերը հանկարծ կրկնվել։ Դուք կարող եք վստահեցնել, հանգստացնել մեր գյուղացիներին, որ նման բան գոյություն չունի։ Պարոն Թամրազյան, ես անկեղծ չհասկացա ինչի հարցը և այս մեջ բերումը իրար հետ ինչ կապ ունեն, բայց ես կարող եմ դատել այն տեղեկատվությունը… Իրականում ոչ մի կապ չունեն իհարկե, բայց ես պարզապես հիշեցման կարծով… Ես կարող եմ դատել միայն այն տեղեկատվությունով, որը հասու է մեզ, թե ինչ է կատարվում Ոսկե պարում և առ հասարակ Հայաստանի Հանրապետության ողջ սահմանագծում։ Մի քանի օր առաջ ազգային ժողովի իշխող կուսակցության պատգամավորներից մեկը, նախկին մարզպետը Տավուշի, իր հարցազրույցներից մեկում արդեն երկրորդ անգամ ասաց, որ Տավուշի մարզում եղել են անկլավներ, որոնք կարող է ինչ-որ մի փուլում մենք վերադարձնենք Ադրբեջանին կամ զիջենք կամ փոխանակենք, հիմա հստակ ձևակերպումը չեմ կարողանում հիշել, բայց նոր ձեր մեջ բերման մեջ կար շատ կարևոր մի արտահայտություն։ Հայկական ԽՍՀՄ հայկական գյուղ ներթափանցեցին ադրբեջանական և ռուսական և այլն և այլ։ Այսինքն նույն ձեր հիշատակման մեջ Ոսկե պարը եղել է Հայաստանի խորթային, Հայաստանի տարածքում։ Տեսեք, պետք չի խոսալ առհասարակ անկլավներից։ Ես զարմանում եմ մեր իշխանությունների տարվող այդ քարոշչական թեզի վրա, որ Հայաստանում եղել են անկլավներ։ Դուք տեսել եք, որ ադրբեջանական որևէ մի պաշտոնյա խոսի Ադրբեջանում հայկական անկլավների մասին։ Հայաստանը, ԽՍՀՄ, խորթային Հայաստանը և Ադրբեջանը չեն ունեցել պետական սահման։ Մենք եղել ենք մի ընդհանուր երկրի մեջ, իսկ ընդհանուր երկրի մեջ դուք շատ լավ գիտեք, որ կան վարչական տարածքներ, ներեխություն, վարչական սահմաններ, իսկ վարչական սահմանները ձևավորվում են ըստ հող օգտագործման, այսինքն երկու պետությունների մեջ արդեն անկախ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության մեջ սահմանազատում և սահմանագծում չի եղել։ Մենք ունեցել ենք պատերազմ Ադրբեջանի հետ, որի արդյունքում ձևավորվել է մեր առաջնագիծը, մեր սահմանը, մեր պետական
սահմանը։ Հիմա ոնց կարող ենք մենք խոսել ինչ որ մի բան Ադրբեջանին զիջելու մասին։ Ինչի մենք պետք է դրա մասին խոսենք։ Մենք ունենք այն տարածքները, որոնք հայկական են եւ իմ համոզմամբ դրանք պետք է միշտ լինեն հայկական եւ մենք որևէ հետ նահանջի տեղ չունենք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը անխախտելի է, մենք չենք կարող թույլ տալ, որ որևէ կերպ մեր տարածքից անգամ 1 սանտիմետր զիջենք թշնամուն։ Եկեք դրա շուրջ խոսենք, եկեք խոսենք մեր սահմանները, եղած սահմանները պահպանելու, ուժեղացնելու։ Ես չեմ ասում, մենք պետք է պատերազմ հրահրենք, ոչ, կան հազար ու մի տարբեր եղանակներ այդ հարցերը լուծելու եւ կարգավորելու համար, բայց ամենակարևորը այդ հարցերը լուծելու համար մենք պետք է վերականգնենք մեր անվտանգային համակարգը, որը ցավոք սրտի վերջին պատերազմից հետո գրեթե ամբողջությամբ քայքայված է։ Մենք պետք է վերականգնենք Հայաստանի զինված ուժերի մարտունակությունը, պետք է վերականգնենք Հայաստանի զինված ուժերի մարտական ոգին, մեր ժողովրդի վերաբերմունքը պետք է փոխվի, ոչ թե մարդիկ պետք է վախենան պատերազմից եւ ասեն, դե եթե չզիջենք պատերազմ կլինի։ Ժողովուրդ, պատերազմ չի լինելու, պատերազմ չի կարող լինել, մենք պետք է լինենք ամուր, պետք է լինենք ուժեղ եւ մեր զինված ուժերը պետք է կատարեն իրենց առջև դրված խնդիրները։ Եթե մենք չունեցանք զինված ուժեր եւ սկսեցինք պատերազմի սպառնալիքի տակ զիջել տարածքներ, ի վերջո մենք զիջելու ենք ողջ մեր երկիրը եւ չենք ունենալու Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալություն, պարոն Վանեցյան, շնորհակալություն այս հարցազրույցի համար, ստեսություն։ Շնորհակալություն, ստեսություն։